Ողջույն։ Փետրվարի 21-ն է։ 6 աստիճանա։ Ու ժամը 4-ն է։ Արարը դա չկա։ Արագացն էլ չկա։ Համբեր են։ Տեղ-տեղ մի քիչ բաց գույնի։ Այսինքն է։ Լեցին 5-ը պակաս, կամերայինի մոտ ենք, սենց սիրուն ծառեր աստեղ։ Բարեց ես։ Իսահակյան փողոցի վրա ենք, հասկացուք։ Տաք է եղանակը, երևի մի 8-9 կլնի, անպամած, գիտեք արդեն։ Այսօր անպամած է։ Սենց փողոց է, սենց ժողովուրդ, սենց հագնված։ Սենց մի հատ անսպասելի բան է, ինչ է գրած, Ռուսաստանի տուրիզմի և սերվիսի պետական համասարան, որտեղից ամուտքը ոնց են մտնում հայտնի չի։ Ու Հայաստանի Հանրապետության կույրերի միավորման կենտրոնական վարչություն։ Ու սենց մի հատ վերաբերմունք են պատյեզդին ցույց տվել։ Այստեղ համակարգիչային ինչ-որ պատմություն է։ Ես էլ դեպի համալսարան փողոցը, Իսահակյան։ Ու էլի կամերային երաշտություն տունը, այն հետևի բարձրահարկը այդ Անիի կողքի շենքն է։ Ասենց, եկեք մի քիչ շարժվենք դեպի Աբովյանը, տենանք ընդ է ինչով են զբաղված հայերը, տենում եք ինչ լավ ծառեր են մեր մոտ փողոցներում, դեղել նոտարական տարածքը ու լոմբարդ, ստեղել է քանդակ, բայց արդեն չեն աշխատում, պարում են, այս աշխատանքից հետո է երկում պարում են, ընդեղ աշխատում էին, ստեղ երկում պարում են, ստեղից Անիի մոտի շենքը ավելի լավ երևաց, ընդեղ տանիքը խանգարում էր կամերայինի, հատը երկինքը ցույց տամ, այսինքն տեսարանը, ես էլ աղբամաններ արդեն սովորեցինք սրանց, սկզբից աչքեր մի քիչ ծակում, այդ սովորեցինք հիմա, այս մասը հիշում եք, օծանելիքի կենտրոնը, Փարիզ, Մեդեա և այլն, սաղ օծանելիքը, այս խանութները, ու մի հատ էլ ընդեղ դիմացի մայթը արեցին օծանելիք, երևի ուսանողուհիներ ստեղ շատ են անցնում, արդարացնում է, օրինակ սենց էլ, սենց մի բան։ Ես մեքենաների քանակը նենց է ոնց որ մեքենայի շուկա լինի, ոչ թե փողոց։ Ես հասանք Աբովյան։ Բջիջայինի խանութը, այն էլ իհարկե իտալական անունով ռեստորանը, Վերոն, հա, ընդեղից ենք եկել, չէ՞, իսկ հիմա ընդեղից եկան կես րոպեին, ես էլ Աբովյանը դեպի Մոսկովյան, ստեղ են առևտրի կենտրոնն է, անունը գիտեմ, չէ՞, Մետրոնոմ էր, ստեղ տաքսիներն են, կանգառը, Արմեներգոյի նախկին շենքն է։
ընդերքն են բաժանում այդ շենքում։ Սենց կյանք։ Ես էլ մի քիչ ներքևից, հա։ Իսահակյանի արձանը։ Էլ չսկսենք, այն աղջիկը փողոցը սխալ անցավ, ես ինչ։ Վրազերը անցավ։ Հատակ եմ անում, որ շունտ ունեք։ Ստեղ էլ Սասնա, սուպերմարկետ։ Այսօր կիրակի է։ Բարձացա Իսահակյանի մոտ էդ Վերոնան։ Սրանով երևի վերջացնենք այսօր։ Լավ մնաք։ Ստեսնեմ ձեզ։ Իսահակյանը, ընդդեմ Հանսի շենքը, մյուս կողմը Էջես Բիսինա։ Բարև ձեզ, այսօր վերջացնենք սրանով, եթե դեմ չեք։ Լավ մնաք, ստեսնեմ ձեզ։